Ունենք հորմոններ, որոնք առաջանում են քո արտաքին տեսքը։ Դու կարող ես չափազանց որակյալ կոսմետիկ միջոցառումներ օգտագործել, տարբեր միջամտություններ կատարել, բայց սակայն վառ ու փայլուն կատարյալ չթվա, ինչպես դու կցանկանայիր։ Առաջինը տեստոստերոն հորմոնն է, բարձրի դեպքում առաջանում է ակնեի մազակալում, ցածրի դեպքում տոնուսն է թուլանում։ Երկրորդը էստրոգեն հորմոնն է, որը մաշկի առազգականությունը, աչքերի փայլը եւ մազերի որակն է ապահովում։ Երրորդը թերոքսին հորմոնն է, դա վահանաձև գեղձի հորմոնն է, նյութափոխանակությունն է կարգավորում։ Չորրորդը կորտիզոն հորմոնն է։ Կորտիզոն հորմոնը դա սթրեսի հորմոնն է, օրգանիզմի բարձրի դեպքում առաջանում է վաղաժամ ծերացում եւ դեմքը հոգնածության տեսք է տալիս։ Հինգերորդը ինսուլինի հորմոնն է, բարձրի դեպքում քաշի ավելացում է տեղի ունենում եւ քաղցի զգացողություն է առաջացնում օրգանիզմում։ Եղեք տեղեկացված, բաց մի թողեք լսարանին։